Բարև ձեզ, եթերում մարդու իրանքները այնպես ինչպես կա հաղորդաշարի հեղթական հաղորդումն է եւ այսօրվա մեր հյուրն է բնապահպան Անի Խաչատրյանը։ Բարև ձեզ, Անի ջան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Բնապահպանությունը թերևս այն ոլորտներից է, որը կարծես թե այդքան էլ չի կարևորվում կամ չեն պատկերացնում մեր հասարակության մի զգալի մասը, թե հետևանքները ինչպեսին կարող են լինել, գոնե իմոտ այդ տպավորությունն է։ Ինձ թվում է մեր բնակչությունը, մեր հասարակությունը լիարժեք չի կարողանում հասկանալ հետևանքները բնապահպանական խնդիրների, անգամ այդ պատճառը հետևանքային կապը չի կարողանում տեսնել, թե չի ցանկանում տեսնել, չգիտեմ, ինչ որ մենք մի խնդիր ունենք էկոլոգիա հետ կապված, որը կարծես թե անտեսվում է։ Նույն իշխանությունների պարագայում ինձ համար գոնե հասկանալի է, իրանք ինչ-որ շահ ունեն։ Ինչ շահ ունի հասարակությունը կամ ինչի չի հասկանում կամ չի ուզում հասկանալ, այ դա ինձ համար անհասկանալի է։ Դուք ավելի շատ եք շփվում կոնկրետ այս հարցով, հա, մարդկանց հետ, կարող է պատասխանը դուք ունենաք։ Ինչն ասած, հա, ճիշտ եք, այդ խնդիրը կա իրականում, բայց մի կողմից էլ պետք է բնապահպանական թեմաները ավելի շատ մարդկանց հետ ակրկրեին, որովհետև իրանք անմիջապես կապ ունեն հենց մարդկանց հետ, բայց չգիտեմ, մի տեսակ մարդիկ ոնց որ կտրված լինեն բնությանից ու բնությանը դիտում ենք որպես ռեսուրս։ Այսքան ծառերը մեր համար ուղղակի փայտ են, ջուրը մեր համար հեկա, որ կարելի է հոսանք ստանալ, սարերը իրանք ինչ-որ հանքերի աղբյուրներ են, ուտենսլիքը բաներ, այսինքն մենք չենք ընկալում, որ օրինակ այդ ծառը ինքը մի ամբողջ էկո համակարգ է, որ իրանից առաջանում են ջրեր, իրանից առաջանում է թթվածին, օդը մաքրվում է, եթե ծառը կտրում է սողանքներ առաջանում, այսինքն այդ ամբողջը ես թվում է գիտելիքի պակասնել է ինչ-որ չափով ու այդ ամեն ինչը գայսա կրթությունից, որովհետև կրթությունը ոնց որ արդեն մենք չենք կարևորում բնության դերը ու չենք սովորացնում մեր երեխեքին փոքրուց, որ բնությունը ինչ դեր ունի, մենք իրա մի մասն ենք, ոչ թե մենք իշխում ենք իրա վրա, մենք ինչ-որ սենց գերակա, ինչ-որ էակներ ենք, այլ մենք իրա մի փոքր մասն ենք, որ սենց մենք ապրում ենք իրա շնորհիվ, եթե մենք չլինենք, բնությանը ոչ մի վնաս չի լինի, բայց եթե մենք բնությունը չլինի, մենք էլ չենք լինի։ Ես ինձ թվում է մարդկանց սոցիալական վիճակն էլ է նպաստում, որ իրանք ավելի կարճ են մտածում, օքեյ, այս պահին փորս կուշտ կլինի, հետո թե ինչ կլինի, ինձ հետաքրքիր չի ու կա նաև այդ մի տեսակ ինչ-որ քոչվորի հոգեբանությունն է մտել մեր մեջ, որ այստեղ կկեղտոտվի, կգնանք ուրիշ երկիր կապրենք, ոչինչ, որ այստեղ կեղտոտվի, փոխարեն այս պահին մենք կուշտ կլինենք, էլի։ Նա սարսափելի մտածելակերպ է, որտեղ ի վերջո այդ նույն հանքերը, Ես շատ մեծ մասնագետ չեմ այդ ոլորտում, բայց ես այսպես եմ պատկերացնում, եթե շահագործում են հանքը ու այդ ջրերը արդեն աղտոտված են, այսինքն դա միայն այդ ենթադրենք նույն Ամուր սարի մասին, հա, դա այդ տարածքի մասին չի խոսքը, դա այդ ամբողջ տարածաշրջանը ուղղակի թունավորվում է, թունավորումը շատ երկար ժամանակով, ու ինձ թվում է ցանկացած քաղաքացին մի քիչ որ փորձի վերլուծել տարիքով ավելի մեծերը, ուղղակի կնկատեն, որ ենթադրենք սրանից 20, ենթադրենք 30 տարի առաջ իրենց նեղ շրջապատում այսքան անկալոգիչի հիվանդներ չկային ուղղակի, հա, ասենք 1000-ից մեկն էր հիվանդանում, հիմա արդեն վախենալու էլ է մտածել, թե հաջորդը ով է լինելու, որտեվ քանակը ուղղակի ահռելի է։ Ես զարմանում եմ, որ բավականին գիտակից մարդիկ են կարծես, թե ինչ-որ ուսում ստացած դուրսը, ներսը, անգամ իրանք չեն կարողանում գիտակցել այս խնդիրը։ Իսկ մեր իշխանությունները հույս կարող ենք ունենալ, որ ադեկվատ ինչ-որ գործողություններ կանեն, լավ, կամ այսինքն այսպես հարցը ձևակերպեմ, ի՞նչ է պետք անել, որ մեր իշխանությունները սկսեն ավելի ադեկվատ գնահատել իրավիճակը ու ադեկվատ քայլեր անել։ Ինչ վերաբերում է հանքերին, այդտեղից սկսեմ, մեր երկրում օրենքներն էլ անգամ այնպես են դասավորված, որ հանք շահագործողը այսինքն ինչ ուզի կարա անի, վերջում էլ այդ ամբողջ թունավորը այդ ամեն ինչը թողի մեզ ու գնա, ու իրան այդպես վերահսկող չի լինում, դրա համար մեզ վերջում նվեր են թողում այդ թունավոր պոչանքներով լեցուն պոչամբարները, աղտոտված գետերը, այսինքն մենք մի քանի տարի Թեղուտի այդ հանքի վերաբերյալ անընդհատ ինչ-որ ահազանգում ենք, որ մենք էլ ենք նկարել, տարբեր մարդիկ էլ անընդհատ, որ Թեղուտի հանքից լցվում են այդ իրանց ջրերը, պոչանքները, թափոնաջրերը, որոնք բավականին ծանր մետաղներով հագեցած են, թե մարդիկ տեղյակ չեն, ու լցվում է շնող գետը,
Ու մեզ այնտեղ չեն դնում, հենց նույն այդ պետական մարմինները իրենք մեզ ասում են, այդ էս անգամ վթար էր, այդ մյուս անգամն էլ էր վթար, արդեն այն մնացած անգամները անգամ չեն էլ արձագանքում։ Այս վերջերս մենք մի քանի օրով թեղ ուտում էինք, այդ տարածքում էինք, շնորհիչների հետ էինք խոսում ու մի տեսանյութը մեզ տրամադրեցին այդ տեղացիներից, թե ոնց է հենց թեղ ուտի այդ վերևից մեծ հսկայական հենց խողովակով հետ իրենց թափոնաջրերը լցվում միանգամից դեպետ։ Այսինքն թե մինչև այդ իրանք հենց շնող գետով էին այդ ուղարկում, հետո այդ շատ բացահայտ էր, հիմա ինչ-որ հենց պոմպակայան ունեն, որ ջուր են վերցնում դեպետից, այդի փոխել են ու միանգամից ինքը լցվում է դեպետ, գիշերով բաց են թողում դեպետ, ու այդ տեսանյութը մեզ տրամադրել են։ Այդ տեսանյութը մենք տարածեցինք, հրապարակեցինք պետական մարմիններից, ոչ մի արձագանք, այսինքն բացարձակ անտարբերություն է նրանց կողմից, գնում են իբր թե ստուգում են, ասում են, հա, նորմալ է, ամեն ինչ նորմալի մեջ է։ Իսկ այն դեպքում, երբ որ օրինակ այդ նույն դեպետի վրա այրում հեքից մի քիչ ներքև, այնտեղ ծանծաղա ջուրը ու այդ ամբողջ աղթալայից էլ լցվող ու թեղուտից էլ լցվող այդ ջրերը իրանք ասած մնացել են ուղակի, մենք այդտեղից փորձանմուշներ վերցրեցինք, այդ տիղմը վերցրեցինք ու ջուրը հիմա հանձնել ենք փորձաքննության, որ արդյունքները լինի կհրապարակենք, բայց ասենց ջրի գույնը ինքը արդեն ցույց էր տալիս, ասենց մոխրագույն կապույտ ինչ որ արհեստական զգացվում էր։ Իզուր ասեցիք, որ հանձնել եք այդտեղից, որտեղ հիմա ես արդեն կասկածում եմ փորձագետների տված իզրակացությունը։ Չէ, չէ, այդ փորձագետներին կարելի է վստահել։ Հա, եթե կարևստանեք, այդ շատ կարևոր է։ Մենք ենք հանձնում Արմեն Սաղաթելյանը, հենց այդ էկոլոգոնոսֆերային այդ հետազոտությունների կենտրոնն ենք հանձնել, միշտ իրանք ասենց բոլոր ադեկվատ, ու Արմեն Սաղաթելյանն էլ բազմիցս խոսացել է հենց Ամուրսարի հանքի դեմ։ Իսկ ինչ վերաբերում Ամուրսարին, նույն հեքիաթները հիմա Ամուրսարի դեպքում է, նույն թեղուտում, երբ որ այն ժամանակ մենք ասում ենք այս հանքը չպտի շահագործվի, որովհետև չի կարա ինքը չվնասի, ասում են միջազգային ստանդարտներ, աշխատատեղեր ու ինչ-որ սենց լիքը հեքիաթներ, տնտեսություն ենք զարգացնելու և այլն, ու հիմա երբ որ թեղուտը այսենց մի հատ գմփած, այդ փուչիկ ու պարզ երևաց, որ այդ ամեն ինչը սուտ էր, երբ մարդիկ զրկվել են աշխատատեղերից, այդ օչամբարը ամեն օր փլուզման վտանգի տակ էր ու անթատ ինքը բաց էր թողում այդ ջրերը գետեր, հիմա նույն Ամուրսարին է սպասելու շատ ավելի վատ, եթե մենք Ամուրսարը թողեցինք, որ սարը բաց են, որովհետև Ամուրսարում ընենց ռիսկեր կան, որոնք անկառավարելի են, անգամ անդառնալի են, այսինքն չգիտեմ, կարամ խոսամ այդ թթվային դրենաժից, ինքը ինչա ներկայացնում, Ամուրսարը ոնց որ ինքը հրաբխային լեռ է ու իր մեջ կան լիքը սուլֆիդներ, երբ որ դու իր վերևը պատված ես ինչ-որ կավային շերտով, որը պահում է իրա, որ ջրերի հոսք չլինի, չնայած որոշ տեղերից կան էլի դե, ու երբ որ դու սարի գլուխը բացես, այդ ջրերը անարգել արդեն հոսելու են ու այդ ճեղքերով այդ սուլֆիդները իրանց մեջ քայքայեն ու դառնան շատ բարձր թթվայնության ջրեր, ու այդ բարձր թթվայնության ջրերն է իրանց մեջ հավաքելով բոլոր այդ ծանր մետաղները, որոնք իրանց համար հանգիստ սարի մեջ քնած են, երբ որ իրանց չես բզբզում, արդեն գնալու են ստորգետնյա ջրերով կամ վերևից գետերի մեջ են լցվելու, հոսելու են, ու արդյունքում մենք ունենալու ենք բարձր թթվայնության ջրերի հոսք, որոնք կարող է ջերմուկի ջրերին խառնվեն, այդտեղ խառնեն, այնտեղ կեչուտի ջրամբար կգնան, որից հետո Սևան, այսինքն մենք Սևանը կկորցնենք, Սևանը, որը տարածաշրջանի ամենամեծ քաղցրամ ջրի պաշարն է, այսինքն ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտ է, ու մենք այսինքն թեթև սոլիկի նման ենք էլ իրան վերաբերում, ու այդ պրոցեսը ըստ միջազգային անկախ փորձագետների, որոնք վերլուծեցին այս վերջերս, այդ պրոցեսը կարա 200-300 տարի տևի, մինչև այդ ամբողջ սուլֆիդները քայքայվեն ու դուրս գան, այսինքն իրականում եթե այդ հանքը այդքան շահագործվի, ինքը 10 տարի են նախատեսել ու ինքը 10 տարի շահագործվելու է, բայց մի քիչ կասկածում ենք, թեղուտն էլ մեծ պլաններ ուներ, 2-3 տարուց ինքը արդեն բան եղավ,
Ինքը բացելու է, հանի իրան, պետք է ղացը շատ չնչին գումար գնալու է բյուջե, հետո, եթե մենք ուզենայք այդ ամեն ինչը վերականգնենք, մենք մի քանի հարյուր միլիոն երևից ասելու ենք, որ այդ բաները վերականգնենք, այսինքն իրան։ Դեռ պարզել չի հնարավոր կլինի վերջնական վերականգնել, թե չէ։ Շատ հսկայական գումարներ է պետք ծախսվել, որ այդ ամեն ինչը կարինաս մաքրես, վերականգնես ու տենց։ Այսինքն, չգիտեմ, այդ մի հատ ահավոր ծրագիր է, որ ուղղակի չպտի բացվի այդ սարը, պետք է ամուր սարին չկպնեն ուղղակի։ Լավ, իսկ հասարակությունը ինչ կարող է անի, հա, ասեմ, քաղ հասարակությունը ընդհանրենք, չգիտեմ, ինչ կարող ենք անել, որ նման խնդիր չա, որտեվ դա ի վերջո, միայն ասեմ, նորից այդ տարածաշրջանի ժողովրդին չի վերաբերվում, դա շատ ու շատ ավելի հեռու տեղերում այդ սարից ապրող մարդկանց է վերաբերվում, ի վերջո մեր երեխաները ուտելու են, մենք այդ ջուրն ենք խմելու, մենք այդ ջրով, չգիտեմ, ջրած պտուղ բանջարեղենն ենք ուտելու, մենք ի վերջո այդ օդն ենք շնչելու ի վերջո։ Հա, սա ունի ինչ-որ հնարավորություն ազդեցություն ունենալու։ Դե, որ մենք գնում ենք տեղացիների հետ խոսալու, շատերը ասում են, դու ինչ գործ ունես այդտեղ, գնա քո Երևանում հանգիստ քո համար ապրում ես։ Հələ մի կողմ թողենք, որ ես երկրի քաղաքացի եմ ու ես ունեմ իրավունքներ ու պարտավորություններ։ Ես ունեմ իրավունք ապրելու մաքուր երկրում։ Ես ունեմ պարտավորություն նաև պահպանել այդ երկիրը մաքուր։ Այդ նաև նույնպես սահմանադրողն իմ պարտականությունն է։ Ու բացի դրանից, այսինքն Երևանում ես ոչ չեմ աճացնում այդ ամեն ինչը, մենք առնում ենք տարբեր տեղերից աճացրած, ու այդ տարբեր տեղերից դու չես իմանա, թե որտեղից է, ու ինչքան ծանր մետաղներով է հարուստ այդ ամեն ինչը։ Կովերը արածում են պոչամբարների շրջակայքում, մեղուները պոչամբարների շրջակայքում, այսինքն մենք այն քանակությամբ ծանր մետաղներ կարանք ցենց ընդունենք, որ չգիտեմ, այսինքն կապ չունի, դու Երևանում ես, թե դու ապրում ես ենթադրենք Աղթալայում կամ Քաջարանում կամ Թեղուտում, դու ամեն դեպքում հələ Երևանում ապրողը կարա տարբեր տեղերից ստանա այդ տարբեր հանքի այդ տարածքներ, ու տեղի բնակիչներն են, եթե իր ծառերը չչորանա, ինքը կվաճառի այդ, այնպես չի, որ ինքը կասի, վայ իմ ծանր մետաղներով հարուստ է, ես չեմ վաճառի։ Իրանք վաճառում են։ Չեն պատկերացնում անի հետևանքները, իրոք չեն պատկերացնում։ Միգուցե իրանք իսկապես ինֆորմացիայի պակաս ունեն, նրանց պետք է ավելի պարզ, ավելի մատչելի բացատրել, քան ծանր մետաղներ, սուլֆիդներ, չգիտեմ ինչ։ Կարող է մարդիկ իսկապես չեն պատկերացնում։ Չգիտեմ, փորձում ենք տարբեր ձևերով տեղացիների հետ խոսալ, հասկացնել, բայց շատ դեպքերում ուղղակի գալի, երբ որ բանը հասնում է այդ պահին աշխատատեղ ունենալուն, այդ պահին փող աշխատելուն, արդեն տեղացիքը էլ շատերն են դեմ, այն որ իրանք շատերը հասկանում են, որ այդ վնաս է, շատերը, բայց չգիտեմ, մի տեսակ փողը կուրացնում է, ինչ անում արդյոք, իմ հայրը շատ ցավալի է, ես չեմ ուզենա, որտեղ ինչ որ տեղացուն ես չեմ ուզում մեղադրեմ ինչ որ բանի համար, բայց իրոք իմ համար ցավալի է էլի դա, որովհետև ես ուզում եմ, որ այդ տեղացին, այդ նույն լեռնեցին ինքը լինի sense տեր իրա լեռներին էլի, ոչ թե ինչ որ sense ինչ որ հանքատիրոջ տակ ինքը sense կռանա ավելի, որովհետև այդ հանքերում հաստատ, չգիտեմ, լավ պայմաններ չեն էլի, հանքերում լրստրկատիրական բարքերով են այդ մարդկանց աշխատացնում, ու այդ լեռնացին, որ ինքը իր լեռներին տեր է եղել միշտ, հիմա ինչ որ մտնում է հանքափոր է դառնում ու իրան շահագործում են, իր այդ բնական հարստությունը սաղ վերցնում, գնում են, վերջում իրան թողում են կոտրած աշտակի ու թունավորված բնական միջավայրի հետ, ու ինքը էլ այդտեղ չի կարա ապրի։ Երբ որ ասում են արտագաղթը կասեցնում է, վերացնում է այդ հանքը արդյունաբերությունը, կարող է այդ տարածքից որոշ մարդիկ աշխատանք ունեն, բայց հանքը փակվելուց հետո ամբողջ գյուղն է արդեն ստիպված գնալու, որտեղ էլ այդ տարածքում ապրել անհնար է։ Չգիտեմ ինչ է կարելի անել իրականում, այսինքն փորձում ենք ամեն ձև, սենց դանդաղ պրոցես է ինքը, էլի մարդկանց գիտակցության վրա ազդելը մի քիչ ավելի դանդաղ պրոցես է, որ դու սենց կարողանաս երկար ժամանակ ա պահանջվում, բայց այս պահին իրականում այդքան ժամանակ չունենք։ Հա, իրականում մարդիկ իսկապես հասցրել են այն վիճակին, որ մարդիկ օրվա հացի խնդիրը ավելի բարձր են գնահատում, մեղքել դնելու չի, քան երեխաների ապագան։
ու դա մենակ ցավոք սրտի էկոլոգիայում, չի դա եւ ընտրությունների հարցումա եւ մնացած բոլոր հարցերը։ Մեր իշխանությունը երևի հասել է իր նպատակին, հասնել այն վիճակի, որ մարդիկ ալովս չգիտակցեն, թե ինչ են անում այսօրվա օրով ապրեն։ Անդեն ավելի լավ տեղեկեք ինձանից։ Մեր լսողների համար ուզում մի քանի հիմնական խնդիրները մեր համար, որոնք են էկոլոգիական խնդիրները Հայաստանում։ Ասենք թեղուտներ շատ աղմկահարույց, ամուսարներ շատ աղմկահարույց, ունենք էլի տենց հիմնական խնդրահարույց տենց գետեր էկոլոգիական, որի վրա արժե ուշադրություն դարձնել։ Իրականում էկոլոգիական խնդիրները շատ-շատ են։ Մենք հանքարդյունաբերությունը շատ ենք բանանում, որովհետև ինքը ավելի սենց հիմնովին ինչ-որ սենց խնդիր է ստեղծում, բայց օրինակ նույն անտառահատումները լուրջ խնդիր են։ Իսկ մենք մի տարի տենց մի քանի մոնիթորինգներ արեցինք տարբեր տեղերում, ու մենք մի քանի ժամում մի տարածքում հայտնաբերեցինք այնքան ավելի շատ կտրված ապորինի ծառեր, քան հայանտարպոական ամբողջ տարվա ընթացքում ամբողջ Հայաստանի տարածքով մեկ։ Այսինքն, բայց պետական մարմինը դա չեն ընդունում։ Ասում են, դուք շառ եք անում, չգիտեմ, ստից բաներ եք ասում եւ այլն։ Իսկն անտառների խնդիրը մի այլ կարգի լուրջ է, որովհետեւ շուտով մենք այս տեմպերով անտառ ծածկ տարածքներից կզրկվենք։ Հələ մի կողմ թողենք, օրինակ թեղուտում էլի անտառը ծածկ տարածքում էր այդ հանքը ու լիքը էլի անտառներ կտրվեցին ու ոչ ման չտնկվեց։ Այսինքն իրենք ասում են, մենք մի քանի անգամ շատ անտառ կտնկենք, հսկենք մինչև եւ այլն, եւ այլն չկա, հիմա ոչ մի բան չկա այդտեղ տնկած։ Եթե ասենք կա, ուրեմն թող բերեն ցույց տան։ Եթե դա անգամ մի ծառ լիներ աճած, իրենք այդ ծառը ասենք մի քանի անգամ բազմապատկեին, հա, կնկարեին ու կբերեն ցույց տան։ Կկոխեին աչքներս, բայց եթե չեն անում, ուրեմն չկա ընդհանրապես։ Իսկ անտառների խնդիրը այդ մի կողմից է, որովհետև անտառները իրանք մեր աղբյուրներն են ստեղծում, թթվածին եւ այլն լիքը բաների համար իրանք կարեւոր են, բայց մենք գնալով այդ բիզնեսն է։ Այսինքն այդ տեղացու խնդիրը չի մենակ, որ տեղացին գնա փայտի համար, իրատունը վառելու համար վերցնի, ոնց որ ներկայացնում է։ Իրականում այդ հսկայական բիզնեսն է, որը լավ երևույթ հովանավորվում է։ Փոքր հեկերը, իրանք այսինքն ի՞նչ է նշանակում գետը վերցնել 95%-ով մտցնել խողովակ, շատ դեպքերում անգամ 100%-ով են մտցում գետը լրիվ չորացած ալու։ Ու մի քանի կիլոմետր այդ ամբողջ տարածքը զրկված է լինում ջրերից։ Էլ չխոսենք այն մասին, որ այդ ԶԿ-ների այդ տարածքները, որ պետք է անցարանները, այդտեղ այն ձևով են սարքած, որ ոչ մի ձուկ չի կարա դրանով անցնի։ Այսինքն էդի մի կողմից աղբավայրերը, աղբանոցները անօրինական, թեկուզ օրինական, դրանք մի ուրիշ բնապահպանական աղետ են։ Իսկ հանքերը դա իրանք արդեն մեր երկրում համարյա չկա նորմալ շահագործվող հանք։ Կն հանքերը լցնում են իրանց այդ թունավոր բաները, գետերը միշտ, ու այդ արդեն նորմալ երևույթ է դառել։ Գործարանները թեկուս, օրինակ Ալավերդու գործարանի այդ մեծ խողովակը, որ ներքևում էր թունավորում էր ամբողջ քաղաքը, փոխանակ ֆիլտրեր դնեին, ուղղակի բարձրացեցին սարի գլխին, ու հիմա սարից են կողմել ինքը տարածվում է ծուխը։ Ալավերդիում երեխեքի հետ խոսում ենք, ասում են, մեր մոտ անդրևը դեղին գույն է։ Այդ միջավայրում արդիկ են էլի մեծա։ Ալավերդու այդ թափոնները գործարանի սև սենց ավազի նման բանա, ճանապարհների կողքերը այսենց լցրած են, որ ձմեռը, որ ձյուն գա, ավազի փոխարեն շախտան գետնին, որ այդ ման լինի, այդ աղի փոխարեն, ավազի փոխարեն, ու արդյունքում պատկերացրեք, այդ ծանր մետաղներով հարուստ այդ բանի վրա եւ մարդիկ քայլում են, հետո մտնում են տուն, հետո իրանց երեխեքը էտի ստանում են, երեխը գետինը խաղում է, ձեռը տալի, հետո երեխան արդեն գնում է օրգանիզմ ու շնչում են, այսինքն այնքան խնդիրներ կա իրականում մեր երկրում բնապահպանական, որ սենց հագինա անգամ անտրամաբանական եմ համարում հարց տալ, փորձել են դատարան դիմել, թե չէ։ Դատարան ամուսնացած թեմայով հիմա մի դատ կա արդեն մի քանի տարի, նոր դատեր են հիմա լինում, բայց ոնց որ դատարանը դե գիտենք ինչ վիճակում է մեր երկրում, ու ամուսնացած թեմայով իրականում սենց մի պահ եղավ այնպես, որ կարմիր գրքյան կենթանիների համար էին դիմել ու ոնց որ նաև
Ու ոնց որ դատավորան ասում է, հա, դուք տեղացիք, ձեզ ինչ կարմիր, դուք ինչի ես դիմում, կարմիր գրքի կենդանիների իրավունքների համար, դու ինչ հիմքով ես դիմում։ Այսքը դուրս է գալի, եթե ես ուզում եմ, որ այդեղ Բեզոարյան այծը չվերանա, մենակ Բեզոարյան այծ իրավունք ունի դիմելու իր դատարան իր իրավունքների համար, այսինքն աբսուրդ է այդ։ Ում իրավունքը խախտվել է այդ տրամադրությամբ, ինքը իրավունք ունի դիմելու, այսինքն այծը։ Ես ինքս ինձ համարում եմ, որ ես խոսում եմ այդ կենդանիների ու այդ բնության իրավունքներից, որտեղ իրենք զրկված են։ Ինչ իսկապես տենց է ֆորմուլիրովքեն եղել, հա, ձևակերպումը տենց է եղել։ Ու համարյա տենց է ստացվում, հա։ Իսկ ոչ մի տարբերակ չկա մի Բեզոարյան այծ տանել դատարան, թող ծանոթանան։ Դե մտածում եմ։ Երևի ավելի հեշտ լեզու կգտնեն, հա, իրար հետ։ Հիմա իրականում դատարանները էլի դիմում ենք, պետք է լիքը sense դատեր լինեն տարբեր թեմաներով, ուղղակի այնպես են օրենքները փոփոխում, այնպես են մանանում, որ դու դիմելուց պետք է sense լուրջ sense, չգիտեմ, ինչ որ ՀԿ-ների հետ օրենք, ինչ որ բան այցին, որ մի ՀԿ-ին դուրս հանեցին, որ չէր կարա դիմեր, այսինքն լիքը sense խառը բայր, այդ ձեզ ավելի շատ իրավաբանները այդ հարցում ավելի տեղեկացված են, բայց դատարանն էլ առանձնապես ոչ չկա։ Հա, մեր տեղական դատարանները ցավոք սրտի հույս դնել չի կարելի։ Բայց միջազգային կառույցների վրա, օրինակ, միջազգային կառույցները, քանի որ իրանցից են ֆինանսավորում ստանում, իսկ միջազգային կառույցների այդ ճնշումների ազդեցության տակ իրանք կարող են ինչ-որ բան փոխել։ Օրինակ, նույն թեղուտում, երբ այդ ամբողջ մնապահպանական այդ ամբողջ ռեսուրս եկավ ու այդ հոդվածել գնաց այս միջազգային մամուլում, դանիացիները իրանց գումարը հետ ուզեցին։ Այդ դեպքում ոնց որ թեղուտի այդ Վալեքսի համար խնդիրներ արդեն սկսեց առաջանալ, որովհետև ոնց որ իրենք զրկվեցին։ Անույն ամուսարում է։ Եթե չլինեն ֆինանսավորողներ, չի լինի հանքը։ Այսինքն պետք է ֆինանսավորողները էլի հետ քաշվեն նաև, եթե տեղացիք չեն։ Հա, միգուցե արդեն նոր ոնց որ միշտ մնում ենք միջազգային ատյանների կամ հակազմակերպությունների հույսերի վրա։ Դե մենք պետք է այստեղից ճնշումը գործադրենք եւ միջազգայինների վրա եւ տեղացիների հետ այդ մակարդակով որ ցույց տաս, որ այդքան մարդ թեմա, որ արդեն ոնց որ իրանց պետք չի էլ աղմուկ բարձրանա ու չգիտեմ։ Ինչ որ լավատեսական ինչ որ մի բան կա, ես չգիտեմ, էս ոլորտում կա։ Ամուսարի հանքը չի բացվելու։ Այդ ինքը չի բացվել, ինքը չպետի բացվի։ Ես համաձայն եմ, ես միշտ պատրաստ եմ։ Անկախ ֆիզիկական մեր մարմնով պիտի գնանք վերջին այդ տարբերակ, ուղղակի կանգնենք այդ տեխնիկայի դեմ ու թույլ չտենք, որ այդ հանքը բացի, ինքը չպետի բացվի ուղղակի։ Որտեվ այդ վերջին կաթիլն է արդեն, ոնց որ թեղուտը թե չկարեցանք պահենք, այդքան թույլ էինք, այդքան ուժ չունեինք, ամուսարը գոնե չպտի կորցնենք, որովհետև ամուսարի հետ մենք Սևանն ենք կորցնում, Ջերմուկդ ենք կորցնում, Բայոցորսյունիքի ու պատկերացեք Սևանը, եթե ախտոտվի Սևանից այդ դուրս եկող այդ արարատյան հարթավայր գնացող այդ բոլոր ջրերն էլ ակեղտոտված լինելու։ Այսինքն ամուսարով մենք լիքը-լիքը բան ենք կորցնում, էլի։ Փաստորեն ժողովուրդ խելքնետ գլուխն է հավաքվի։ Մի մարդու նման, ուրիշ ճար չկա, ասում է, սրանց հույսին որ թողեն, մեզ ուտելու են։ Հա, քանի մենք հանդուրժում ենք, այնքան մենք գրելու ենք, այնքան իրանք ավելի ոգևորվելու են։ Հա։ Մեկ է դրական մի բան էլ ասեմ, երիտասարդությունը բավականին գիտակից է մեծանում, այսինքն իրանց ավելի հեշտ է անցնել։ Այսինքն ներողություն, կրթություն համապատասխան չեն տալի, գիտելիքներ պրինցիպիալն չեն տալի, որ մարդիկ կրթված չլինեն, գիտելիքով ամրացած չլինեն, բայց միևնույնն է ինքը ուժեղ է։ Դե որովհետև հիմա այն դարն է, որ ինֆորմացիան ազատ է։ Այսինքն թե մեր ժամանակ մենք ինտերնետ չունեինք, մենք ինֆորմացիա ստանում ենք հեռուստացույցից կամ բամբասանքների մակարդակով, չէ՞։ Իսկ հիմա ինտերնետի դար է, այսքան երեխան էլ ինքը արդեն ինտերնետից օգտվել գիտի, իրանք ինֆորմացիա են ստանում ու երեխեք իրանք ավելի բաց են, օրինակ նույն Ջերմուկում, որ մենք գնացել էինք իրազեկում, սենթրոցիկներ էինք բաժան խոսում, դպրոցական երեխեքի հետ էի խոսում ու հասկացա, որ իրանք ուզում են տեր կանգնել, իրանք դեմ են, բայց երեխեքը չգիտեն ինչ անեն, այսինքն իրանք հենց փոքր են, բայց ինքը ասում է, հա, ասում է, «Էս քո տարածքն է, չէ՞», ասում եմ, «Դու ստեղ ուզում ես, չէ՞, ապրես»։ «Բայց հանքի կողքը ո՞նց ես ապրելու»։ Ասում է, «Հա, ես, հա, ճիշտ ես ասում»։ Ու ասես, «Ինչ անեմ բայ ես»։
Իսկն երեխեքը ավելի են պատրաստած, երիտասարդները պատրաստա։ Այդ երևի ամենադրական ինֆորմացիան է, որը որ ու որոշ մեր բանախոսոցներ ասում են, որ այդքան է հույս չեն կապում երիտասարդության հետ, մի տեսակ տրամադրությունս լավ չի լինում, բայց ես էլ եմ մեծ հույսեր կապում։ Ես կարծում եմ, որ մի քանի սերունդ պետքա փոխենք, որ այդ պահանջատեր եկածել, այդ բանը, այդ ստրկամիտ վիճակը դուրս գա, չէ՞։ Դուրս գա, որ այդ նոր սերունդը տեր կանգնի, այսինքն նայ պետական ծառայողներ են իրանք, այդ բոլորը ծառայողներ են, իրանք վճարվում են մեր հարկերից, որպեսզի ծառայեն մեզ, իրանք մեր տերը չեն, այսինքն մենք պիտի այդքանը գիտակցենք։ Ընդամենը վճարովին մենեջեր են, ուրիշ ոչ մի բան, նախագահից չի պահանջենք, որ լավ ծառայեն, ու մեր ձեռն է իրանց աշխատանքից հեռացնել, եթե իրանք լավ չեն կատարում իրանց գործը, ենք այդքանը պետք է այնքան որ գիտակցենք։ Դե բնապահպանության նախարարությունը ինքը ինչի համար է, որ բնությունը պահպանի, չէ՞, բայց ինքը ոչ մի բան չի անում, իրանք մենակ մտածում են, թե ոնց ներդրումներ ստանան, անվանումը լրիվ չի, բնապահպանության ումից պահպանի, ասենք մեզանից պահպանի, մեր պահանջատիրությունից պահպանի, ոչ թե վնասելուց, ոչ թե ոչնչանալուց, այլ պահանջատերերից պաշտպանի, ինչ որ իրանց մեջ ինչ որ անվանան մեջ մի հատ տարբերություն կա, ինձ թվում է իրանց մոտ մենակ սենց փողից բիզնես անելու, նույն էս մեր նոր վարչապետն էլ ինչ որ սենց ներդրումա ցավ են բոլորը կպել, ներդրում ինչ որ սենց շահույթ ստանանք, Սևան եկեք ջրերը դատարկենք, այն որ այդ բաց թողումները ստորագրեց, ջրերը եկեք իջացնենք, որ իրանց օբյեկտները հանկարծ ջրի տակ չմնան, բայց օգուտ ստանանք դրանից, այն մյուսը անենք, ծառերը կտրենք, օգուտ ստանանք, փոխանակ այդ անօրինական հատումների դեմ պայքարեն, վարչապետի այդ նորին մեծության հրամանով բան եղավ, ընդհակառակը հատատեղիները մեծացրեցին, շատացրեցին, այսինքն անօրինական ծառահատումները օրինականացրին ավելի շատ, այսինքն փոխանակ մենք մտածենք, թե ինչ անենք, որ պահպանենք, մենք մտածում ենք ոնց որ սենց ինչքան կարան քերենք, սենց լրիվ կոպիտ խորդ ենք, կոպիտ ասած, խոպանչու նման աշխատենք, թող են գնանք, այդ է, այսինքն, բայց մնացողները գոնե մտածեն, որ մենք ստեղ ապրելու ենք, ախր որտե՞ղ ենք ապրելու, զինվորը սահմանին ի՞նչն է պահում էլ, այդքան զոհեր ենք ունեմ, ի՞նչ են պահպանում այդ երեխեքը, ի՞նչն են պահում, եթե ստեղ մենք իրանց մեջքին թիկունքին չենք կանգնած, եթե մենք իրանց թիկունքը քանդում ենք, փորում ենք, այդ երեխեքը էլ ընդեղ ի՞նչ են պահպանում, կնում է սենց բան են արելիքը, սենց պրապագանդայ է մեր մոտ, ու չգիտեմ իրականում պետք է մենք սենց մեզ նով, սենց եթե նստենք սպասենք, որ ինչ-որ հերոսներ կգան, որոնք ինչ-որ բան կփոխեն, որտեղ ասում են դուք պիտի կանգնասնեք ամուլ սարը, պետքա դուք անեք, մենք հոգով ձեր հետ ենք, չէ, հոգով մեր հետի ժամանակ անցել է, մեզ պետք են ֆիզիկապես, որ մեր հետ լինեք, որտեվ 10 հոգով մենք 20 հոգով չենք կարա այդ միլիարդանոց բանի դեմը կանգնենք, կարող ենք կանգնենք էլի, բայց ամեն դեպքում ինչքան շատ լինենք, այնքան ավելի արագ ու էֆեկտիվ այդ հարցը կլուծվի։ Իսկ ես միքի ավելի շատ ապեք խոսալ դրա մասին ու ավելի դաստուկն, ավելի մատչելի, հա, մարդկանց համար ավելի հասկանալի ձևով խոսալ, ինձ թվում է մարդիկ ուղղակի չեն պատկերացնում, իրոք չեն պատկերացնում հետևանքները, Երևանում այդ ամուսնացած հեռու, չգիտեմ, այդ թեկուտից հեռու, ինձ թվում է բավական չեն պատկերացնում ինչի մասին է խոսքը, չեն պատկերացնում դրա ծայրահեղ վիճակները, այն որ սրանից հետո ամեն երկրորդը մեզանից գնալու է տարբեր անհասկանալի հիվանդություններով, հա, մենք մահանալու ենք բոլորս հերթով, ու այլ մնացած իրավունքները այլևս առհասարակ կարևոր չեն լինելու, որտեղ եթե չունես դու առողջություն, չունես մաքուր էկոլոգիա, մնացածի քեզ ընդհանրապես պետք չի գալու, ինձ նա պետք է ժամանակը գա, որ մարդիկ մի քիչ հասկանան։ Հիմա էլ մենք անոմալ ծնոտների թվով առաջատար ենք, իսկ այդ անկոլոգիական հիվանդությունների բանը մի քիչ դժվար է բան անել, որտեղ առողջապահության նախարարությունը տենց չի բան անում, ու ենթադրենք Կապանի Քաջարանի այդ հիվանդները, որ գալիս են Երևանում են բուժվում, ու կամ ուրիշ տեղեր, ու արդյունքում գրանցում են իրանց այս տարածքի վրա, ու տենց նորմալ պատկերը չի լինում, թե որտեղ ինչ ունենք։ Ես ասեմ, ես շատ խիստ կասկածում եմ սոցիոլոգիական այդ տվյալ, պաշտոնական տվյալներին, շատ խիստ կասկածում եմ, որովհետև
սկզբում ասեցի, որ եթե նախկինում մենք մեր շրջապատում ենք 10 տարվա կտրվածքով 1-2 հիվանդ կարող անկալագիչսկի ունենանք, այն էլ իրանք շատ յուրահատուկ, ասենք ինչ-որ բնորոշ հիվանդություններ էին։ Հիմա դա ամենաանսպասելի, որ երբեք չէր լսել նման անկալագիչսկի հիվանդություն, հիմա կարող է լսես ու քանակը սարսափելի շատանում է, ու հենց դու ինքդ քո նեղ շրջապատում ես հասկանում, ինչքան շատ են այդ հիվանդությունները։ Ու որևէ մեկը դրանից ապահովագրված չի, որևէ մեկը։ Եթե իրանք բարձր նստած իրանց թվում իրանք այդ օդը չեն շնչում, իրանք երեխեք այդ օդը չեն շնչում, նա չարաչար սխալում են։ Իրանք կգնան ուրիշ երկիր, իրանց ինչ կա։ Իրանք ղալատ կան են, որ կգնան ուրիշ երկիր։ Իրանք նույն Լիդիան ինք օֆշորային ընկերություն, այսինքն ինքը գրանցված օֆշորներում, իր այդ նորմալ ինֆորմացիա չկա իր մասին, ու արդյունքում իրանք բան կանեն օֆշորներում կգնան կծախսեն էլ իրենց փողերը, ու ոնց որ այդ մեծ մասը իրանց փողերը պահում են օֆշորներում, էլի։ Ոչինչ, դրա ժամանակն է կգա, այդ օֆշորը ժամանակն էլ կգա, ես համոզված եմ, որ դրա ժամանակը գալու է։ Ինչ ասում, Մոնի ջան, շատ շնորհակալություն, եթե հնարավոր լինի, չգիտեմ, օգնել, մասնակցել, աջակցել, լուսաբանել, միշտ խնդրեմ, միշտ պատրաստ ենք։ Հա, իրականում շատ, ինքը պետք է շատ լուսաբանվի, որովհետև այս լուրջ խնդիր է ու քիչ է։ Այսինքն մարդիկ մի տեսակ են, որ ասում ես ծանր մետաղներ, թունավոր գետեր եւ այլն, մի քիչ այդքան մարդիկ չեն պատկերացնում, թե իրականում ինչ լուրջ խնդիր է։ Բացի դրանից մի տեսակ բնության հանդեպ այդ բանն է չկա։ Օրինակ իմ համար բնության կենթանու իրավունքն էլ է կարևոր։ Այսինքն մենակ էգոիստաբար այդ բանը չի է իմ ինձ, այսինքն այդ բնությունը, այդ անտառը, այդ կենթանիները, այսինքն իրանք էլ են կարևոր ամեն դեպքում, իրանք էլ ապրելու իրավունք ունեն, իրանք էլ մի կողմ դնենք մեր էգոն, որ մեզ բաց չլինի, հա, բայց մյուս կողմից, որ նայում ես այդ ամեն ինչը մենք վերացնում ենք ու սենց տեսակ այդ անմեղ այդ ամեն ինչը, ոնց որ մենք վերածում ենք փողը իրանց, սենց այդ էլ մի կողմից էլ է, սենց մի քիչ, բացի դրանից մի քիչ շատ բնության հետ խաղ չեն անում, դրա պատասխանը շատ չար է լինելու ու շատ դաժան է լինելու։ Այս տարվա ձմեռը, անցյալ տարվա ձմեռը, այսինքն այս ամեն ինչի մասն է խոսում, որ բնությունը արդեն ինչ որ սենց պատասխան է տալիս, ինքնա պաշտպանվում է, ասենք այսպես, մեր վրա հույսը չի դրել, ինքն իրան պաշտպանում է։ Դե բնությունը որ որոշի պաշտպանվել, շատ մեր համար անդառնալի հետևանքներ կլինեն։ Հա, իրականում բայց կուզեի մարդիկ մի քիչ շատ մասնակցեին, այսինքն թեկուզ ուղակի տեղեկանային, կողքիներին տեղեկացնեին, այսինքն կամաց-կամաց պիտի սենց մենք ինֆորմացիա ստանանք, էլի, ինչքան մենք ինքնակրթվենք, այնքան ավելի լավ պետություն կարանք էլ ստեղծենք։ Ի դեպքում առաջարկեմ սենց մի բան, եթե լինի խնդիր, որի մասին ավելի պարզ, նենց որ ոչ էկոլոգը, հա, ոչ հիմիկը կարա հասկանա, օրինակ ես, հանդիպենք, զրուցենք, հնարավորություն տանք մարդկանց էլ լսելու, տեսնելու, հասկանալու, որտեվ նորցեմ ասում, դա ոչ մեկ ապահովագրված չի այդ ամենից, ու ոչ մեկ չի կարա իրան հերոպայի, այդ են, չգիտեմ, 40 քառակուսի մետր քո կվարտիրան, չոր դուրը փակես, քեզ թվա դրանից հետո պրծար, այդ ջուրն էլ ես դու խմում, այդ օդն էլ ես դու շնչում, այդ սնունդն էլ ես դու ընդունում, ու կապչունի դու առնում ես թանկ, մարկետից ես առնում այդ սնունդը, թե առնում ես, չգիտեմ, գումի շուկայից, կամ օրինակ ինչ-որ մի տեղից, հա, միևնույն է, դու նույն սնունդն ես ընդունում, այնպես որ ոչ մեկ ապահովագրված չի։ Խնդրեմ հնարավորություն տաք, համ ա, մենք կծանոթանանք, բ, հնարավորություն կնանք ընդհանուր ուժերով մարդկանց էլ հասկացնենք ինչ է կատարվում։ Այսօր սպասում եմ, Անդյան, շնորհակալություն։